Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այժմ ես կընթերցեմ Քոչարի ազգային վերածնունդ և ազգի զարթոնք կուսակցության շնորհավորանքը Էրեբունի Երևանի տոնի առիթով։ Երևան իմ քաղաք, այսօր դու նշում ես քո ծնունդը, հազարամյակների խորքից եկող Էրեբունին, Արգիշտի ձեռքով կերտված հավերժության ամրոցը, բայց հիմա մենք ցավով ենք նշում, որ այսօրվա իշխանությունը քո փառահեղ անունը դարձրել է իր փող ուտելու գործիքը։ Դու, որ երբևէ եղար Արգիշտիի հենարանը, այսօր տառապում ես ինչպես ամբողջ ազգը, տեսնելով, թե ինչպես են քո ծառերը հատվում, քո պուրակները վերանում, իսկ նրանց տեղում բարձրանում են մրջրաբույնի նման շենքեր առանց հոգի, առանց պատմության, առանց խիղճ։ Ոչ Արգիշտի թագավորը, ոչ էլ քո հանճարեղ ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանը երբեք չեն երազի կամ պատկերացնի, որ ապագային քաղաքի գծային, որտեղ գեղեցկությունը փոխարինվել է շահամոլությամբ, իսկ ավանդույթը՝ կեղծ շքեղությամբ։ Այսօր քո կենտրոնից հեռացվում են գիտնականների նկարները և նրանց ամբողջ մտավորականների ամբողջ ավանդը, բայց գույքահարկի բեռը նրանց վտարում է քո սրտից, որովհետև նրանք ի վիճակի չեն վճարել այս համեստ թոշակներով և աշխատավարձերով, իսկ նրանց տեղը զբաղեցնում են կուսակցական ՔՊԱ-ականները, որոնց համար հայրենիքը բիզնես է, ոչ թե հավատք։ Այո, իմ քաղաքն այսօր հիվանդացել է։ Քեզ փորձում են ներմուծել նոր վարակ անուններով 300 հազարից ավելի ադրբեջանցիներ։ Թաքուն քո որդիներից կառուցում են նոր թաղամասեր, որոնց բուն նպատակը վերաբնակեցումն է օտարներով։ Եվ եթե այս ընթացքը չդադարեցվի, վաղը գուցե արթնանանք մի այլ իրականության մեջ, որտեղ քո քաղաքապետը կլինի ադրբեջանցի 300 հազար ձայնով, և իմ քաղաքը կդառնա այն դժգույն քաղաքը լի մզկիթներով, որի համար Հայաստանի վարչապետը ասեց. «Բա մեզ պե՞տք էր էդ դժգույն քաղաք Շուշին»։ Այս նույն տրամաբանությամբ նրանք պատրաստ են հրաժարվել նաև քեզնից, եթե դա պահանջի իրենց իշխանության պահպանումը։ Բայց գիտեք, ինչու դա չի հաջողվելու, որովհետև Քոչարին, մեր ազգային ոգին, մեր պարը, մեր երգը, մեր դիմադրությունը պատրաստվում է եղել և կմնա դավադիր ծրագրերի դեմ։ Քանի դեռ ազգը պարում է Քոչարի, նրա սիրտը բաբախում է հանուն հայրենիքի, հանուն մեր ապագայի։ Տոնդ շնորհավոր, իմ չքնաղ քաղաք, իմ հավերժ Երևան։ Քոչարի ազգային վերածնունդ և ազգի զարթոնք կուսակցության վարչություն։ Ցտեսություն ձեզ։